եկեղեցի չեմ գնում, որովհետև Աստված իմ հոգում է։ Ծանոթ արտահայտություն է, չէ՞։ Այսպես են արդարացնում իրենց նրանք, ովքեր Աստծո հետ կենդանի իրական շփումը փորձում են փոխարինել պատրանքայինով։ Մի պահ պատկերացրեք, կարելի է հոգով դաշնակահար լինել, բայց երբեք դաշնամուր չնվագել։ Կարող ես լողորդ լինել, բայց երբեք չլողալ։ Կամ եկեք կյանքից վերցնենք մեկ այլ օրինակ։ Սիրահարները վերջապես որոշում են հանդիպել միմյանց հետ եւ ավելի մոտիկից ծանոթանալ իրար։ Եւ հանկարծ տղան կամ աղջիկը ասում է. «Ինչ կարիք կա հանդիպելու, չէ՞ որ դու իմ հոգում ես»։ Հավատքն առ Աստված տեսական մի բան չէ, այլ ապրված կյանք, իրական գործողություն։ Հավատալ Աստծուն նշանակում է վստահել նրան, կատարել նրա պատվիրանները եւ այցելել նրա բնակատեղին, այսինքն եկեղեցի։ Հոգումդ հավատալով ինչպես ես հաղորդություն ստանալու, որտեղ ես մկրտվելու, ինչպես ես վայելելու Սուրբ Հոգու շնորհաբաշխ օրհնությունները։ Հետևաբար, Աստված իմ հոգում է արտահայտությունը կեղծ է եւ որեւէ աղերս չունի իրական հավատքի հետ։